Ներքին գործերի նախարարության, Փրկարար ծառայության և սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության նախաձեռնությամբ դեկտեմբերի 5-ին Կոտայքի մարզում անցկացվել է դիմակայունության բարձրացում, հանրային իրազեկման, պատրաստվածության և կարողությունների զարգացման միջոցով թեմայով աշխատաժողով։ Նպատակը պետական կառավարման և տեղական ինքնակառավարման մարմինների համագործակցության խթանումն էր, ուղղված բնակչության պաշտպանության մեխանիզմների կատարելագործմանը, աղետների ռիսկի կառավարման պլանավորմանը, հանրային իրազեկվածության և ճգնաժամային հաղորդակցման ընթացակարգերի բարելավմանն ու դիմակայունության բարձրացմանը։ Ներքին գործերի նախարարի մամուլի քարտուղար, Ներքին գործերի նախարարության հանրային հաղորդակցության և իրազեկման վարչության պետ Նարեկ Սարգսյանը կարևորել է ոչ միայն բնակչության պատրաստվածությունն ու հասարակության տեղեկացվածության բարձրացումը, այլև համայնքային մակարդակում կարողությունների կատարելագործումն ու թիրախային ուղղություններով համագործակցված աշխատանքը։ Այդ համատեքստում նա ընդգծել է հանրապետության տարբեր մարզերում պարբերաբար անցկացվող հանրային իրազեկման միջոցառումներն ու ուսումնավարժանքները։ Փրկարար ծառայության տնօրենի տեղակալ Արսեն Մկրտչյանը նշել է, որ շահառու խմբերի համագործակցությունը կարևոր նախադրյալ է աղետների նկատմամբ ավելի դիմակայուն հասարակություն ձևավորելու գործում, ընդգծել նաև Փրկարար ծառայության ոլորտում կամավորական ներուժի զարգացումը։ Սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմիկ վտանգի գնահատման համալիր վարչության պետ Անի Գևորգյանը անդրադարձել է սեյսմիկ վտանգի առանձնահատկություններին, ներկայացրել վերջին տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության սեյսմիկ վտանգի քարտեզները, ինչպես նաև այլ աշխատանքները, որոնք ուղղված են համայնքների դիմակայունության ամրապնդմանը, ենթակառուցվածքների և բնակչության պաշտպանության նպատակով։ Ներքին գործերի նախարարության, Փրկարար ծառայության, բնակչության պաշտպանության և աղետների ռիսկի նվազեցման վարչության պետ Գուրգեն Մարտիրոսյանը ներկայացրել է Հայաստանին սպառնացող հիմնական վտանգները, առանձնահատուկ ուշադրություն դարձնելով երկրաշարժի դեպքում հիմնական վարքականոններին։ Ներքին գործերի նախարարության, Փրկարար ծառայության, բնակչության պաշտպանության և աղետների ռիսկի նվազեցման վարչության արտակարգ իրավիճակների պլանավորման բաժնի պետ Հովհաննես Հովհաննիսյանն անդրադարձել է համայնքային մակարդակում աղետների ռիսկի կառավարման համակարգի զարգացմանը, արտակարգ իրավիճակներին արձագանքմանը, քարտեզագրման, բնակչության պատրաստվածության բարձրացման անհրաժեշտությանը, ինչպես նաև առկա խնդիրներին ու դրանց լուծումներին։ Փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի տեղեկատվության ապահովման և վիճակագրության բաժնի պետ Լիաննա Աբրահամյանը ներկայացրել է Հայաստանում իրականացվող հանրային իրազեկման և ճգնաժամային հաղորդակցության հիմնական մեխանիզմները, շեշտելով, որ պատրաստվածությունն ու իրազեկվածությունը հնարավորություն են տալիս նվազեցնել ճգնաժամային իրավիճակների ռիսկերը։ Աշխատաժողովի ընթացքում ծավալվել է ակտիվ քննարկում։ Սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության տնօրեն Սոս Մարգարյանը պատասխանել է մասնակիցների հարցերին։ Ամփոփելով աշխատաժողովի արդյունքները, Կոտայքի մարզպետի տեղակալ Հայկ Մկրտչյանը շնորհակալություն է հայտնել Ներքին գործերի նախարարությանը նախաձեռնության համար, ընդգծելով, որ հատկապես երկրաշարժերին առնչվող թեմաներն արդիական են և կարևոր, հաշվի առնելով տարածաշրջանի սեյսմոակտիվությունն ու այդ համատեքստում հանրային անվտանգության մշակույթի ամրապնդումը։ Աշխատաժողովին մասնակցել էին Ներքին գործերի նախարարության աշխատակիցներ ու Փրկարար ծառայողներ, Կոտայքի մարզպետի աշխատակազմի ներկայացուցիչներ, մարզի համայնքների և բնակավայրերի վարչական ղեկավարներ, արտակարգ իրավիճակների գծով պատասխանատուներ։